Ողջույն, Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետի ուսանողական գիտական ընկերությունը Ինոմեդիա ուսանողական մեդիահարթակի եւ Armenpress պետական լրատվական գործակալության հետ համագործակցությամբ շարունակում է իր գիտանկյուն ոդքասթաշարը։ Սովորաբար մեր հյուրերը գիտության ոլորտում նոր քայլեր կատարող երիտասարդներն են, սակայն այսօրվա մեր հյուրը 25 տարեկանից արդեն գիտությունների թեկնածու է։ Այսօրվա մեր հյուրը Եվրոպական լեզուների եւ հաղորդակցության ֆակուլտետի դասախոս, Երևանի պետական համալսարանի օտարերկրյա ուսանողների կրթության կազմակերպման բաժնի վարիչի տեղակալ Գրիշա Գասպարյանն է։ Ողջույն Գրիշա։ Ճիշտ է, մենք հնարավորություն ենք ունեցել ձեր դասախոսությունները լսելու, ձեզ հանդիպելու, բայց ուրախ ենք, որ այսօր ձեզ հետ զրուցելու ենք ոչ թե որպես մեր դասախոսի, այլ որպես երիտասարդ հետազոտողի։ Ես եմ շատ ուրախ, շնորհակալ եմ հրավերի համար։ Եթե անկեղծ Armenpress-ի տաղավարում ձեզ հյուրընկալելու գլխավոր առիթը ձեր վերջին հետազոտությունը կապված մեդիայի հետ, կպատմեք ինչպես սկսվեց մեդիա հետազոտողի պատմությունը Եվրոպական լեզուների ֆակուլտետից։ Շատ բարի։ Մեդիա ոլորտը ինձ առաջին հերթին սկսել է հետաքրքրել որպես լեզվաբան, դեռևս մագիստրատուրայում, երբ իմ մագիստրոսական թեզի թեման ընտրեցինք լրագրողական խոսույթը եւ ուսումնասիրեցինք մեդիա տեքստերը վերնագիր տեքստ հարաբերակցության տեսանկյունից, ուսումնասիրելով վերնագրային լեզուն մի շատ հետաքրքիր բան բացահայտեցինք, որ լեզվի մանիպուլյացիան իր բոլոր դրսևորումներով հատկապես վերնագրային խոսույթում շատ ակնհայտ է, որտեղից էլ սկսվեց առաջին հերթին մանիպուլյացիայի տեսության ուսումնասիրությունը, հետո լեզվի մանիպուլյացիայի տեսության ուսումնասիրությունը եւ այդ ամենը պրոյեկտվեց մեդիա տեքստերի վրա։ Հետաքրքիր է, որ դեռ բակալավրիատի տարիներին 3-4 կուրսում կրթություն եք ստացել նաեւ Չեխիայում, Մասարիկի կրթության կառավարման անունը կրող ֆակուլտետում, արդյոք 3-4 կուրսի ուսանողին հետաքրքրում էր այդ ամենը այդ տարիներին։ Միանշանակ հետաքրքրում էր առհասարակ արտերկրում կրթություն ստանալը առաջին օրվանից, երբ ընդունում ես համալսարան, հետաքրքրում է տարբեր այսպես ծրագրեր ես փնտրում, հնարավորություններ ես փնտրում դրսում սովորելու եւ ԵՊՀ-ն ուրախություն մեզ, ինչպես սրանից 10 տարի առաջ, այնպես էլ հիմա այդ հնարավորությունը ընձեռում է Erasmus+ ծրագրի շրջանակներում 1 կիսամյակ կամ 1 տարի գործընկեր բուհերից որևիցե մեկում մասնակցել շարժունության ծրագրի եւ Մասարիկի համալսարանում սովորելը այդպիսի հենց հնարավորություն էր եւ երբ որ տեսա հայտարարությունը, երբ որ ուսումնասիրեցի Մասարիկի համալսարանը, հատկապես կրթության կառավարման ֆակուլտետը, ինձ որպես ապագա դասավանդողի շատ հետաքրքրեցին այնտեղ դասավանդվող առարկաները եւ որոշեցի դիմել ու իմ դիմումը հաջողվեց եւ ես սովորեցի այնտեղ։ Իսկ ինչ ազդեցություն է ունեցել արտերկրում ուսանելը ձեր հետագա հետաքրքրությունների հարցում հատկապես գիտության տեսանկյունից։ Քանի որ Մասարիկի համալսարանում ուսանելը զուգադիպեց 4-րդ կուրսի հետ, այն շրջանի, երբ գրում էի իմ ավարտական աշխատանքը, ես եւ իմ ղեկավարը որոշեցինք, որ ինչ որ կերպ օգտագործենք այդ շրջանը, ոչ միայն այդ կրթության շրջանը, այլ նաեւ այն հանգամանքը, որ արտերկրում մենք լեզվակիր եւ ոչ լեզվակիր մարդկանց շրջանում ենք լինելու, կոնկրետ ես այնտեղ եմ լինելու եւ ուսումնասիրության թեման ընտրվեց դիպվածաբանությունները կենթանի հաղորդակցության մեջ։ Դիպվածային բառերը դրանք այն բառերն են, որոնք մարդը օգտագործում է բանավոր խոսքի մեջ կոնկրետ որևիցե առիթի համար, այն հետո կարող է զարգանալ, դառնալ նորաբանություն, ամրագրվել արդեն բառարաններում եւ կարող է պարզապես մոռացվել։ Դրանց գործառական իմաստային ու գործառական առանձնահատկություններին էր նվիրված իմ ավարտական աշխատանքը, որոնք ամբողջը վերցված էր այդ շրջանից, երբ ես սովորում էի Մասարիկի համալսարանում եւ կենթանի հաղորդակցությունից օրինակներ էի վերցնում ուսումնասիրելու համար։ Ներկայում ձեր գիտական հետազոտությունների տիրույթում են նշանաբանությունը, գործաբանությունը, այլ այս ամենի հետաքրքրությունը սկսվել է ուսանողական տարիներին, թե ավելի ուշ։ Միանշանակ սկսվել է ուսանողական տարիներից, հատկապես ասպիրանտուրայից, քանի որ մոտ 1.5 տարի ես փնտրում էի, թե ինչ թեմա արժի ուսումնասիրել, ինչին արժի նվիրել թեկնածուական ապենախոսությունը եւ եկա մի եզրահանգման, էլի բազում այսպես փնտրտուքներից հետո, որ անչափ հետաքրքիր է ուսումնասիրել գրաֆիտի, սթրիթ արթի, լեզվակի
լեզվական հայեցակերպը եւ ուսումնասիրել գրաֆիտին որպես զանգվածային հաղորդակցության մոդել, ու իմ տեխնոլոգիական ատենախոսությունը հենց դրան էր նվիրված։ Այսպիսով այն հետաքրքրությունները, որոնք ես ունեի նշանագիտության, գործարական լեզվաբանության, իմաստաբանության հետ, ամբողջը կարծես մեկտեղվեցին գրաֆիտի խոսույթը ուսումնասիրելիս։ Իսկ անգլերեն որոնագրություններում եղել են ոչ բռնի հաղորդակցության կոչեր։ Ես կասեի, որ թե անգլերեն, թե ցանկացած լեզվով որոնագրությունում ես օգտագործեցի գրաֆիտին որպես միջազգային տերմին, բայց այ որոնագրությունն է, դա մեր հեղինակային թարգմանություններ ատենախոսության մեջ, առհասարակ ցանկացած լեզվով որոնագրությունը մեծ մասամբ չի պարունակում ոչ բռնի հաղորդակցության տարրեր, նույնիսկ կասեի ճիշտ հակառակը բռնի հաղորդակցության տարրեր, որովհետև որոնագրային խոսույթը ազատ եւ անկաշկանդ խոսույթ է եւ հենց այդ ազատության ու անկաշկանդության մեջ է ամբողջ էությունը։ Մարդիկ ճիշտ է հիմական սոցիալական տարբեր հարթակներ, հակապի տարբեր միջոցներ, բայց դեռ իրենց մտքերը շարունակում են արտահայտել պատերի վրա գրառումներ կատարելով։ Եվ քանի որ որոնագրությունը ստեղծվում է անանուն մարդկանց կողմից անհայտ հանգամանքներում եւ շատ դեպքերում նա վանդալիզմ է որպես դիտարկվում, հետեւաբար այստեղ մարդը ազատ է ու անկաշկանդ հաղորդակցության ցանկացած ոճ կիրառելու եւ իր խոսքը սահմանափակված չէ որևիցե սոցիալական գաղափարներով։ Հետեւաբար այստեղ ավելի շատ բռնի հաղորդակցության տարեր կային, քան ոչ բռնի։ Այս հարցադրումն իրականում պատահական չէր, վերջերս դուք իրականացրել եք հետազոտություն ոչ բռնի հաղորդակցության վերաբերյալ, այս բaragայում, որպեսզի մեր մեդիա հեռուստադիտողին նաև ավելի բարձ եւ հասկանալի լինի, կխնդրեմ օրինակ բերեք նույն լուրի վերաբերյալ, որտեղ կիրառվում եւ չի կիրառվում ոչ բռնի հաղորդակցությունը։ Նախ թերևս սահմանենք ինչ է ոչ բռնի հաղորդակցությունը։ Ոչ բռնի հաղորդակցությունը հաղորդակցության ձև է, որի հիմքում ընկած է ապրոմակցումը դիմացինի նկատմամբ։ Այսինքն, եթե տվյալ պարագայում լուրը ստեղծողը առաջնորդվել է էմպաթիկ ապրոմակցային սկզբունքներով, ինքը կգերադասի ընտրել այնպիսի վերնագրային լեզու, որը որ չի խաթարի դիմացինի անդորը, ներքին հոգեկան հավասարակշռությունը։ Այսինքն ասելու համար, որ արվել է օրինակ խայտառակ հայտարարություն, նա կասի արվել է հայտարարություն, որը որ մտածելու տեղիք է տվել։ Այսինքն եւ հիմնականում սա վերաբերում է ածականների կիրառության վերնագրային լեզուն, կախված նրանից ինչպիսի ածական է կիրառվում, ակնհայտ է դառնում, արդյոք լուրը ստեղծողը առաջնորդվել է ապրոմակցային սկզբունքներով, թե չի առաջնորդվել։ Իսկ ինչ են ցույց տվել ձեր հետազոտության արդյունքները։ Արդյոք մեր հասարակությունում կա որոշակի մակարդակ ոչ բռնի հաղորդակցության հետ կապված, այսինքն իրենց ընկալումների հետ կապված։ Մակարդակ կդժվարանամ ասել, բայց կարիք եւ ցանկություն շատ կա։ Քանի որ ոչ բռնի հաղորդակցության հիմքում է ընկած կարիքների գնահատումը, ոչ բռնի հաղորդակցությունը առաջարկում է 4 հիմնական քայլ, առաջինը դիտարկումն է, ինչ կատարվեց, երկրորդը զգացմունքների դաշտն է, այսինքն ինչ զգացի այդ կատարվածից հետո, եւ երրորդը կարիքների գնահատումն է, ինչի կարիք ես հիմա ունեմ, ու եւ չորրորդը հարցադրումն է, այսինքն ինչ եմ ուզում։ Տվյալ պարագայում մեր մեծասպառողների շրջանում կա կարիք ոչ բռնի հաղորդակցության, այսինքն կա կարիք նորությունների այնպիսի մատուցման, որը որ ներքին խաղաղությունը իրենց չի խաթարում։ Իսկ խաղաղությունը առաջին հերթին ներքին վիճակ է, հետո նոր հասարակական, հետո նոր պետական եւ ավելի լայն մասշտաբներ։ Որպես մեդիա հետազոտող, ինչ եք կարծում, ոչ բռնի տեղեկատվությունը կարող է մեր մեդիան ավելի լավը եւ որակյալ դարձնել այս քաղաքական եւ ոչ քաղաքական խառը իրողությունների ֆոնին, որովհետև օրինակ ես որպես լրագրողի կարծում եմ, որ մեդիան իհարկե շատ կարևոր դեր ունի այս գործում, բայց այդ դերը եզակին չէ եւ միակը չէ, որ վերապահված է լրագրողներին ու մեդիային։ Ես սովորեմ այսպիսի մի բան ասել, որ մենք արդեն հիմա 2026 թվականին առաջին հերթին մեդիա էակներ ենք, ինչ որ մի պահի մեզ անվանել են Homo sapiens,
մեկ այլ բայ հոմոդեուս, ես հիմա մենք մեդիայի էակների դարաշրջան է, այսպես ասած, ուստի այն թե ինչ թելադրում է մեդիան, այն թե ինչ նպատակադրում որ ունի մեդիան, այդպեսին էլ մեզ դարձնում է։ Ոչ բռնի հաղորդակցությունը միանշանակ կարող է իրավիճակը փոխել ու ավելի լավը դարձնել։ Ինչպես ասացի, ոչ բռնի հաղորդակցության հիմքում ընկած է ապրումակցումը դիմացինի նկատմամբ, եւ եթե կա այդ ապրումակցման զգացողությունը, հետեւաբար քիչ են սենսացիոն վերնագրերը, քիչ են այնպիսի նորություններ, որոնք տագնապ են հարուցում դիմացինի մեջ։ Դուք առաջարկում եք լրագրողների համար մշակել հուզական ազդեցության գնահատման ուղեցույցներ, բայց որքանով է իրատեսական դրա ներդրումը արդեն գործնականում։ Այո, իմ հետազոտության մեջ դա առաջարկի տեսքով է հանդես եկել։ Ես իրատեսական դա համարում եմ, քանի որ նույն մեդիա դաշտում կան եւ բռնի եւ ոչ բռնի հաղորդակցության սկզբունքներով կառուցված մեդիա նյութեր։ Հետևաբար, եթե կան այդպիսի նյութեր, որոնք ոչ բռնի հաղորդակցության մեխանիզմներով են կառուցված, ապա դրանք ընդլայնել եւ դրանք վերածել ուղեցույցի անչափահեշտ է եւ կիրառելի։ Մեծ ցույցում խոսեցիք կարեկցանքի մասին եւ ձեր հետազոտության մեջ էլ նշել եք, որ խաղաղությունը սկսվում է մարդու ներսում սեփական հույսերի ճանաչումից։ Չեք կարծում, որ այստեղ շատ նուրբ սահման կա օբյեկտիվ լրագրության եւ այդ կարեկցանքի միջեւ։ Իհարկե, այդ նուրբ սահմանը երկու կողմում է, այսինքն թե լրագրողի որպես նյութը ստեղծող, թե մեդիա սպառողի տեսանկյունից իհարկե կա, ուստի եւ իմ առաջարկներում հանդես են եկել ուղեցույցների մշակմամբ, որոնք որ կսահմանեն այդ նուրբ գիծը եւ կտարանջատեն ու ավելի կիրառելի կդարձնեն ոչ բռնի հաղորդակցության կիրառումը մեդիայում։ Իսկ ինչպիսին է հիմա մեդիա դաշտը, հույս կա, որ հայկական մեդիա դաշտի լրագրողների վրա սա կազմի դրական փոփոխություն որպես։ Կախված նրանից, թե ինչպես կկիրառվի դա, ինչ սպառում կգտնի եւ ինչպիսի ցանկություն կլինի լրագրողների կողմից դրանց կիրառման, քանի որ մեդիան էլ ունի իր չափանիշները, իր պահանջները, իր այսպես ասած շուկայական պահանջները, որոնք երբեմն այո դեմ են գնում ոչ բռնի հաղորդակցության սկզբունքներին։ Մեդիան ունի կարիք սպառվելու, որևիցե կերպ սպառվելու եւ պետք է այս դեպքում չգիտեմ, թողնել երևի թե լրագրողների հայեցողությանը, որն են իրենք նախընտրում։ Իսկ կա վտանգ, որ կարող է ոչ բռնի հաղորդակցությունը մեդիայում ընկալվել չափազանց մեղմ կամ իրականության սրությունը թաքցնող ավելի շատ։ Իհարկե կա այդ վտանգը, ուստի եւ այդ այն ուղեցույցները, որոնք որ ես առաջարկում եմ մշակել, հենց այդ ինչպես Նարեն նշեց, հենց այդ օբյեկտիվության ու հուզական ընկալման սահմանները պիտի տեղորոշեն։ Եվ ըստ այդմ ավելի կիրառելի, ավելի չափելի խորհուրդներ առաջարկեն, քանի որ այս հետազոտությունը դեռևս առաջին փուլն էր հասկանալու ինչ է կատարվում ու ինչ առաջարկներ կան։ Եվ ամենավերջում ինչ 3 բարձ քայլ խորհուրդ կտաք մարդկանց մեդիան սպառելիս։ Գլխավոր հիմնական խորհուրդը, որ ես կտամ եւ ինքս էլ կիրառում եմ, դա այն է, որ մենք փորձենք կառավարել այն ալգորիթմները, որոնք ընկած են մեդիայի հիմքում, մինչև նրանք կհասցնեն մեզ կառավարել։ Այսինքն մենք թելադրենք մեր նախընտրությունը, եթե մենք նախընտրում ենք ոչ բռնի հաղորդակցության կիրառությամբ մեդիա նյութեր սպառել, մենք թելադրենք դա ալգորիթմին եւ ոչ թե հակառակը։ Այսինքն մեդիա օրակարգը ստեղծեն դիտողները եւ ոչ թե լրատվամիջոցները։ Միանշանակ։ Շատ լավ, շնորհակալ ենք Գրիշա, մեր զրույցի երկրորդ հատվածում մեզ սպասում են բլից հարցերը, որտեղ սպասում ենք ձեր անկեղծ եւ հնարավորինս արագ պատասխաններին։ Սիրո։ Եթե ոչ գիտություն, ապա ճամփորդություն։ Մեկ հույս, որն ամենահաճախն եք ունենում մեդիա արտադրանքը սպառելիս։ Ցավով պետք է նշեմ, որ տագնապ։ Բառ, որը կուզենայի քանել լրատվական վերնագրերից։ Շատ այդպիսի բառեր կան, մեկը առանձնացնել չեմ, երևի շոկային ու շոկ արմատով բոլոր բառերը։ Մեկ հմտություն, որ պետք է ունենա յուրաքանչյուր մեդիա հետազոտող։ Ինձ թվում է
ասոցիատիվ մտածողություն, ասոցիատիվ հիշողություն։ Լեզվական սխալ, որը ձեզ նյարդայնացնում է։ Երևի օտարաբանությունների կիրառումը լեզվում ցավոք սրտի ես նույնպես դա անում եմ հաճախ որպես անգլերեն դասավանդող։ Շարունակեք միտքը, լեզվաբանները միակ մարդիկ են, որոնք կարող են դառնալ հմուտ լրագրողներ։ Մի սովորություն, որը ձևավորվել է գիտությամբ զբաղվելու ընթացքում։ Երևի ոչ թե սովորություն, այլ մի հմտություն, դա ինչպես արդեն նշեցի, ասոցիատիվ մտածողությունն է, ասոցիատիվ հիշողությունն է։ Պատկերացրեք դուք կանգնել եք բարդ ընտրության առջև եւ ձեր իմացած լեզուներից մեկը պետք է մի քանի տարի շարունակ չկիրառեք, որ լեզու կլինի։ Երևի թե էսպերանտոն վերջերս եմ սովորել եւ բացի այդ իրադարձություններից, որոնք կապում են էսպերանտիստներին, չեմ օգտագործում, ուստի չի խանգարի, եթե մոռանամ։ Հատկանիշ, որով կբնութագրեք ձեր ուսանողներին։ Պայծառ։ Եվ ձեր ամենասիրելի բառը էսպերանտոյում։ Հենց էսպերանտո բառը, քանի որ էսպերանտո նշանակում է ես ունեմ հույս։ Շատ գեղեցիկ թարգմանություն է լեզվին տրված, շատ գեղեցիկ անուն է։ Եվ մեկ բառ, որով կնկարագրեք ձեր գիտական ուղին։ Բազմազան։ Հետաքրքիր էր։ Շնորհակալ ենք շատ Գրիշա, որ այսօր համեցաք եւ մեր հյուրն էիք։ Ձեզ եմ շնորհակալ։